Կանանց միջազգայինոր սկզբնական անվանումը աշխատավոր կանանց միջազգայինոր նշվում է ամեն տարի մարտի 8-ին։ Կանանց միջազգային օրը կանանց իրավունքների համար պայքարի արտահայտումն է։ Այս օրը տարբեր երկրներում նշվում է տարբեր կերպ։ Որոշ երկրներում այն հանրային տոն է, այլ վայրերում ամբողջությամբ անտեսվում է։ Որոշ վայրերում այս օրը բողոքի և պայքարի, իսկ որոշ վայրերում էլ կանացիության փառաբանման օր է։ Կանանց իրավունքները հայկական իրավունքի պատմության մեջ։ Դեռ հեթանոսական ժամանակներից կինը հայերի մոտ համարվում էր ընտանիքի հիմքը։ Դրա վկայությունն են մեծ հասած բանաստեղծական պատառիկները, լեգենդներն ու պատմական վկայությունները։ Հեթանոսական դիցարանում կարևոր դեր էին խաղում Անահիտ, Աստղիկ և Նանե աստվածները։ Ընդ որում, Անահիտը գլխավոր աստվածներից մեկն էր, Արամազդի դուստրը։ Առավել վաղ շրջանում Անահիտը ռազմի աստվածն էր, անուղակի վկայելով, որ վաղ ստրկատիրական շրջանում հայ կանայք մասնակցել են ռազմական գործողություններին, գուցեև ոչ երկրորդական դերով։ Հասարակական հարաբերությունների զարգացման հետևանքով Անահիտ աստվածուհուն վերապահվում է ավելի կանացի դեր, նա դառնում է պտղաբերության, արգասավորության և ծննդաբերության աստվածուհին։ Քրիստոնեության մուտքից հետո կնոջ պաշտամունքն արտահայտվել է աստվածամոր կերպարով։ Շատերի կարծիքով աստվածամոր կերպարը հայկական իրականությունում հենց Անահիտի վերափոխված կերպարն է։ Եվ վերջապես, կնոջ իրավունքներին պատշաճ ուշադրություն են դարձրել աշխարհիկ իրավական փաստաթղթերում։ Առաջին հիշատակումներն առկա են 5-րդ տարի վաճական թագավորի կանոնագրքում, սակայն առավել ընդգրկուն և հիմնային բնույթ են ստացել միջնադարյան հայկական իրավական մտքի ամենակարևոր աշխատությունում՝ Մխիթար Գոշի «Հայոց դատաստանագրքում»։ Վերջինում նկարագրվում է ընտանիքում տղամարդկանց ու կանանց դերը, փաստվում է կնոջ կրթություն ստանալու կարևորությունը։ «Կրթված կանայք հասարակության համար գանձ են», գրել է Մխիթար Գոշը 12-րդ տարում։ Նրա դատաստանագիրքը ներառում է դրույթներ բռնի ամուսնությունների դեմ, քաջալերում է սեփականության հավասար բաժանումը և քրեական տուգանքների կիրառումը կանանց դեմ բռնություն գործադրողների նկատմամբ։ Ժամանակակից ըմբռնումներով կանանց և տղամարդկանց իրավահավասարության ձևակերպումները տրված են Շահամի Շահամիրյանի «Որոգայթ» փառացում, սա ինչպես հայտնի է համարվում է հայկական առաջին սահմանադրությունը։ Հասարակական և քաղաքական գործունեություն։ Հին դարերում ունեցել ենք կին թագավորներ՝ Էրատո, Փարանձեմ, Զապել։ Հայտնի է նաև, որ հայկական արքունիքներում թագավորների կանայք նույնպես որոշակի դերակատարում են ունեցել։ Նրանց անվանել են հայոց տիկին։ Ժամանակակից հասկացություններով հայ կանանց հասարակական ու քաղաքական դերի ակտիվացումը սկսվել է 19-րդ դարում։ Դրան էապես նպաստում են հայաշատ քաղաքներում օրիորդաց դպրոցների հիմնումը, ուր հայ օրիորդները կրթություն էին ստանում։ Դպրոցները հիմնվում էին եկեղեցու կողմից, սակայն դրանց շրջանավարտներից շատերը հետագայում դառնում էին առաջադիմական գաղափարների տարածողներ։ Այդ կերպ հայ եկեղեցին փորձեց 19-րդ դարում կատարածել Մխիթար Գոշի պատգամը։ Արդյունքում շատ արագ հայտ են գալիս հայկին մշակութային գործիչներ, գիտնականներ, գրողներ, պետական, հասարակական ու քաղաքական գործիչներ, ազատ արհեստների կիրառողներ։ Օրիորդաց դպրոցները ստեղծվում էին և Արևմտյան, և Արևելյան Հայաստանում, սակայն որքան էլ զարմանալի է, կանանց հասարակական գործունեությունն առավել ակտիվ էր Արևմտյան Հայաստանում, առաջին հերթին Կոստանդնապոլսում։ Այս քաղաքում 19-րդ դարի վերջում մի քանի հայ կանայք տղամարդկանց հետ հիմնադրեցին մի շարք կազմակերպություններ։ Օրիորդաց վարժարաններն ավարտելուց հետո այդ կանանցից շատերը այնուհետ ուսանել են Եվրոպայում։ Կոստանդնապոլսում հասարակական ակտիվ գործունեություն ծավալող կանանցից 19-րդ դարի վերջում հատկապես շատ հայտնի էին երկուսը՝ Սրփուհի Վահանյանը և Զապել Ասատուրը։ Հենց նրանք էլ կազմեցին կանանց իրավունքների հռչակագրի նախագիծը։ Հռչակագրի դրույթները հետևյալն էին. Հավասար իրավունքներ տղամարդկանց և կանանց համար, մասնագիտության ընտրության իրավունք, երկակի բարոյախոսության ստանդարտների վերացում, որոնցից ամուսնական կյանքում օգտվում են տղամարդիկ, բարձրագույն կրթություն ստանալու իրավունք որպես երեխայի դաստիարակության բարելավման միջոց, համայնքի գործնեության մեջ կանանց հավասար մասնակցության իրավունք, օժիտի սովորույթի վերացում, ազգի պահպանման և նրա մշակույթի փոխանցման մեջ կնոջ դերի ընդունում։ Այս հռչակագիրը ըստ էության կնոջ ֆինանսական ինքնուրույնության ապահովման գաղափարախոսությունն էր կրում։ Նման հռչակագրի հայտ գալը իսկապես հեղափոխական մտքի արգասիք էր, իսկ Արևմտյան Հայաստանում դա շատ նորմալ ընդունվեց։ Կարելի է ասել, առավելապես մուսուլմաններով բնակեցված Արևելքում հայությունն առաջինն էր, որ գիտակցաբար բարձրացրեց կնոջ դերը հանրային հասարակական կյանքում։ Աղբյուրները վկայում են, որ թեև հռչակագիրը որևէ կազմակերպության կողմից չի վավերացվել, սակայն հայ կանանցից շատերը իսկապես սկսել են ակտիվ տնտեսական ու հասարակական գործունեություն իրականացնել, բացելով արհեստանոցներ, աշխատացնելով ֆաբրիկաներ, խմբագրելով գրական հանդեսներ։ Կոստանդնապոլսի այս հայտնի կանանցից կարելի է հիշատակել Զապել Եսայանին, գրող, թարգմանիչ և հրապարակախոս։ Անշուշտ, հայտնի հայ կանայք կային նաև տարածաշրջաններում։ Կանանցից շատերը գործուն մասնակցություն են ունեցել Արևմտյան Հայաստանում սկիզբ առած ֆիդեական շարժմանը։
Նրանցից առավել շատ հայտնի էին ֆիդայապետ աղբյուր Սերոփի կինը, Սոսեն, Գևորգ Չաուշի հավատարիմ զինակիցը, Եղսոն, կին ֆիդայի Հայո Հայաստանը, օրիորդ Սաթենիկ Մատինյանը, Մարո Մակարյանը, Սաթո Հանջանյանը, Կիլիզարը, Սասունցի Շաքեն, օրիորդ Մարիամ Չիլինգարյանը. Հայաստանի առաջին հանրապետությունը առաջին պետություններից էր աշխարհում, որ կանանց տվել է ընտրելու և հանրային կառույցներում ընտրվելու իրավունք։ Առաջին հանրապետության ազգային ժողովում պատգամավորների 8%-ը եղել են կանայք։ 1920 թվականին Ճապոնիայում Հայաստանի դեսպան է նշանակվել Ձիանա Աբգարը, աննախադեպ փաստ ոչ միայն Արևելքի, այլև Արևմուտքի համար։ Համաշխարհային դիվանագիտության պատմության մեջ մինչ այդ կին դեսպանի միայն մեկ դեպք է հայտնի՝ Ռոսիկա Շվիմերը, ով Հունգարիայի դեսպանն է Շվեյցարիայում։ Դիանա Աբգարի դեսպան նշանակվելուց հետո Ճապոնիան դեֆակտո ճանաչեց Հայաստանի Հանրապետությունը, հիշեցնելով տիկնոջ մարդասիրական օգնությունը և փախստականներին տրվող օգնությունը։ Նրա հովանավորությունն են վայելել նաև Սինգապուրի և Ինդոնեզիայի հայերը։ Մարտի 8-ը տոնվել է ոչ միայն հիանալի տիկնած, այլև հեղափոխական կանանց փառաբանելու համար։ Այդ օրը այն կանանց տոնն է, ովքեր ձգտում են տղամարդկանց հետ հավասար իրավունքներ ունենալ։